Ժողովուրդ օրաթերթը գրում է. Կոշկրյա կատարողական հիմնարկի պետը հարցակվել է Փաշինյանի դեմ հարցակման գործով. Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Կոշկը ԿՀՊ Լյովա Բաղդասարյանին կանչել են հատուկ հնչական ծառայություն հարցակնության։ Թերթին հասած տեղեկություններով ՀԿՑ-ում վերջինիս հարցակնությունը կապված է եղել իր դեմ հարուցված կաշառքի քրեական գործի հետ։ Ինչպես հայտնի է, 2019 թվականի սեպտեմբերի 18-ին ազգային անվտանգության ծառայությունը Կոշկրյա կատարողական հիմնարկի պետ Լյովա Բաղդասարյանին կաշառքի գործով ձերբակալեց, սակայն ավելի ուշ նա ազատ արձակվեց։ Ժողովրդերթի հետ զրույցում Կոշկ ԿՀՊ պետ Լյովա Բաղդասարյանի պաշտպան Հրանտ Անանյանը ներկայացրել էր, որ նախկին դատապարտյալը ավտոլվացման կետում հետաքրքրվել է Լյովա Բաղդասարյանի ավտոմեքենայով իբր գնելու նպատակով և գումարը մեքենայում է թողել։ Նշենք, որ նախաքննական մարմինը չի բացառում, որ Լյովա Բաղդասարյանը հարցակնության կհրավիրվի նաև Նիկոլ Փաշինյանի դեմ հարցակման գործով։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Կապանում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ ՀԿՑ-ի կանչվել որպես դուժող 2010 թվականին Կոշկրյա կատարողական հիմնարկում իր դեմ իրականացված հարցակման գործով, իսկ ահա այդ ժամանակ Կոշկրյա կատարողական հիմնարկի պետը եղել Լյովա Բաղդասարյանը։ Իրատես թերթը գրում է Սերժ Սարգսյանի քաղաքական ողբերգությունը։ Օրերս հայտնի դարձավ, որ 3 հին հանրապետականներ դուրս են եկել այդ կուսակցությունից, ոչ վաղ անցյալում ՀՀԿ-ին խիստ քննադատության ենթարկելու հերթական առիթը հիշեցինք։ Գիտեք, որն է Սերժ Սարգսյանի քաղաքական ողբերգությունը։ Նա չի կարողացել ճիշտ մարդկանցով համալրել իր շրջապատը։ Ընդ որում խոսքը հենց այդ 3 անձանց չի վերաբերում, ում ավելի շատ է օգնել տարբեր առումներով։ Նա ավելի ուժեղ է հարվածել թիկունքից և լեքել է նրան, ովքեր ժամանակին Սերժ Սարգսյանի մարդ համարվելով վայելել են իշխանության բոլոր բարիքները, դրա համար մազաչափ անգամ արժանիք չունենալով, նախկինում քաղաքական դաշտի երերալուն պես վերջերս էլ իշխանաբոխության օրերին առաջինն են լեքել նրան։ Հիմա թարմ օրինակի մասին, այս 3-5 մեղավոր չեն, մեղավորը ՀԿ-ն է իր ղեկավարը, որ ժամանակին հենց նրանց է վստահել և իշխանական հիերարխիայում փափուկ տեղ է ապահովել։ Եթե ՀԿ-ի շեն ու լեն օրերին նրանք դուրս գային կուսակցությունից և կոշտ քննադատություններ հնչեցնեին, գուցե անգամ խիստ սկզբունքային և անկաշար մարդիկ համարվեին, բայց ինչպես ժողովուրդն է ասում, ընկածին դանակահարելը որն է, եթե ՀԿ-ի ներսի տրամադրությունները կառավարման ձևը անընդունելի էին, ինչու այդ խնդիրներից ավելի վաղ չէին խոսում, երբ մանդատ ու պաշտոն ունեին։ Հրապարակ թերթը գրում է հարված Մարությանին, կառավարությունը հետ է կանգնել, քաղաքապետը կդիմի գործարարներին։ Հայկ Մարությանին հանձնարարված էր Երևանի տրանսպորտի հարցում մինչև տարեվերջ արդյունքներ ցույց տալ, գծից հանել 450 մահվան գազելները։ Որոշված էր փետրվարի վերջին մրցույթ հայտարարել։ Հայտարարվել է, թերթը հարցրել է Երևանի ավականու անդամ Դավիթ Խաժակյանին։ Այո, հայտարարել էին, որ կառավարությունն ու դոնոր կազմակերպությունը պատրաստ են գնալ այդ գործարքին, սակայն մեր տեղեկություններով կառավարությունը հետ է կանգնել այդ որոշումից։ Ինչու՞։ Հրաժարվել է երաշխավորագիր տրամադրել, սակնհայտորեն մեծ հարված է քաղաքապետին, նախ խոստումը չկատարեց, երկրորդ, եթե երթևեկությունից դուրս մնացած գազելներին չփոխարինի նոր տրանսպորտը, տրանսպորտի ճգնաժամը կխորանա և կդառնա շատ ավելի մեծ խնդիր, քան աղբահանությունը, բայց կարծում ենք քաղաքապետը կգնա իր սիրած ճանապարով, կդիմի խոշոր գործարարներին։ Ժողովուրդ թերթը գրում է Սլավմետ բժշկական կենտրոնում պտղի մահացության դեպքով ներքին քննարկում է եղել։ Ժողովուրդ թերթի տեղեկություններով ազգային ժողովի նախկին պատգամավոր Արկադի Համբարձումյանի ընտանիքին պատկանող Սլավմետ բժշկական կենտրոնում պտղի մահացության դեպքով ներքին քննարկում է եղել։ Թերթի տեղեկություններով դեռևս հիվանդանոցի ներսում չեն կարողանում հասկանալ, թե ինչի հետևանք է խնդիրը, ուտրաձայնային հետազոտության սխալ ախտորոշման թե հերթապահ բժշկի խնդիրն է եղել։ Ինչպես հայտնի է, մարտի 8-ին ժամը 13:30-ի սահմաններում բժիշկները ծննդաբերության ժամանակ Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանի բնակիչ 24-ամյա Գայանե Մագդեսյանին հայտնել են, որ պտուղը մահացած է և ծննդկանի հարազատները պտղի մահացության համար մեղադրում են բժշկին, և ահա դեպքից հետո չնայած հիվանդանոցի ներսում ներքին քննարկումներ են եղել, սակայն այդպես էլ վերջնական եզրահանգման չեն կարողացել գալ։ Ընդգծենք, սակայն, որ նախկին պատգամավորին պատկանող բժշկական կենտրոնում մահացության դեպքերը կարծես թե չեն պակասում։
Իրատեսթերթ գրումը, ում հետևից է գնալու իշխանությունը, նրանք գիտեն, ինչ կանեն պետականացվելի առանձնատները։ Իշխանությունները ինչքան էլ արդարանան բացատրեն, թե ապօրինի գույքը պետականացնելու մասին օրենքը կուլակաթափություն չէ, այլ սոցիալական արդարության վերականգնում պարզ է այն որոշ շրջանակների գլխին է կոտրվելու։ Թե վարդատության նախարար Ռուստամ Բադասյանը մեկնաբանում է, որ օրենքի թիրախում են հայտնվելու կոռուպցիայի մեջ ներգրաված ներկա կամ նախկին պաշտոնատար անձինք, փողերի լվացման զբաղվողներն ու հանցավոր խմբավորումների անդամները, ենթադրելի է ուշադրության կենտրոնում հայտնվելու են հիմնականում նախկին իշխանության ներկայացուցիչները, ում հետևից է կգնալու, թերթը հարցրել է իմ քայլի խմբակցության պատգամավորներից մեկին, որևէ մեկին չեն թիրախավորելու, իրավապահների ուսերին է թողնված, եթե կպարզեն, որ նախկին կամ ներկա պաշտոնյան ապօրինի գույք ունի, կգնան նրա հետևից։ Բայց մեր գործընկերներից մեկը նախագծի քննարկման ժամանակ հստակ մեսիջ ուղարկեց, ասելով, թե վարչապետներից մեկը պոմիդոր էր ցանում, մոնումենտում առանձնատուն էր աճում, պատասխանեց նա։ Պետությունը գիտի նաև, թե ինչ է անելու կամ ինչպես է օգտագործելու մոնումենտի մոնումենտալ պետականացվելի առանձնատները։ Հնարավոր է պետությանը սպասարկող հյուրանոցներ հյուրատներ դառնան դրանք։ Հաճախ ենք դրսից հյուրեր ունենում և չենք իմանում, որտեղ նրանց հյուրընկալել, որտեղ ճաշու քննարկումներ կազմակերպել։ Կարող է օրինակ կոռուպցիայի թանգարան բաց վել կամ կոռուպցիոն դրսևորումները ուսումնասիրող կենտրոն լինել։ Իրատեսթերթը գրում է. Փաշինյանը խիստ ստիպված է Սերժ Սարգսյանին Բրյուսել մեկնելու թույլտվություն տվել։ Ասում են, թե Նիկոլ Փաշինյանը խիստ ստիպված է Սերժ Սարգսյանին Բրյուսել մեկնելու թույլտվություն տվել, որովհետև ինքը ևս այցուն էր, և եթե արգելափակեր ԵԺԿ անդամ կուսակցության ղեկավարի այցը, ապա նույն ԵԺԿ ղեկավար Տուսկին, որի հետ Փաշինյանը ինքն է ցանկացել հանդիպել, չէր կարող հանդիպել։ Ասում են, եվրոպական որևէ կուսակցության պատկանելություն չունեցող քաղաքացիական պայմանագրի համար Փաշինյանը փորձում է Տուսկին հետ հանդիպմամբ ոտատեղ բացել, սակայն Սերսարքսյանի այցից հետո փորձագետները դա գրեթե անհնար են համարում, որովհետև Տուսկը իրականում առաջին ձեռքից է տեղեկացված մեկ անձի համար հանրաքվե անելու, Վենետիկի հանձնաժողովը իզգոյացնելու, երկրի նախկին էլիտային դատարաններ քաշտալու ժողովրդավարական նրբությունների մասին։ Իրականում Փաշինյանի այցը, ինչպես միշտ, որևէ լուրջ օրակարգ չի ունեցել, մանավանդ որ Եվրոպական հանձնաժողովի նոր նախագահի Ուրսուլա Բենդերլայենի հետ հանդիպում նախատեսված չի եղել։ Հրապարակ թերթը գրում է. Վայոց ձորի մարզպետը օգնում, թե վնասում է քարոզարշավին։ Հեղափոխականները իրենց ցինիզմով գերազանցում են նախկին կոռումպացված ռեժիմին։ Թվում էր, թե Վայոց ձորի նախկին մարզպետ Տրթած Սարգսյանը բանակի սպայի փոխգնդապետի դաժանցեցի պատմությունից և իր հրաժարականից հետո որոշ ժամանակ ընդհատակում կմնա, որպեսզի մոռացության մատնվի այդ բարբարոսությունը, սակայն նա ակտիվորեն մասնակցում է ապրիլի 5-ին կայանալի քանակվեի քարոզարշավին։ Երեք թերթը փորձել է Սարգսյանից տեղեկանալ, օգնում թե վնասում է քարոզարշավին և կատարվածից հետո մարդիկ ինչպես են ընդունում իրեն։ Հատկապես, որ փոխգնդապետն էր դեռևս դուրս չի եկել կոմայից, իսկ նրան կոմատոզ վիճակի հասցնելու գլխավոր մեղադրյալն էր օրերս դատարանի որոշմամբ գրավով ազատ է արձակվել։ Նախկին մարզպետը հարցին պատասխանալու փոխարեն հոխորտած, որ թերթի հետ կխոսի միայն դատարանում, նա հայց է ներկայացել հրապարակի դեմ, հենց փոխգնդապետի մասին թերթի հրապարակումների արդիվ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Սյունիքը աժոտաժի մեջ է, ինչպես են պատրաստվում Նիկոլ Փաշինյանին դիմավորել և ով է նրան ուղեկցելու։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզից կսկսի սահմանադրական փոփոխությունների մարզային քարոզարշավը, և ահա ըստ թերթի տեղեկությունների վարչապետը առավոտյան ուղղաթիռով միանգամից իջնելու է Սյունիքի մարզի Ագարակ քաղաք, որտեղից էլ նախատեսված է սկսել քարոզարշավը։ Ժողովուրդ թերթի տեղեկություններով այսօրերին Սյունիքի մարզի բոլոր համայնքներում աժիոտաժ ժետիրում, քանի որ բոլորը ցանկանում են հավուր պատշաճի դիմավորել Նիկոլ Փաշինյանին։ Երեք դա ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում հաստատել է նաև Մեղրիի քաղաքապետ Մխիթար Զաքարյանը, հայտարարելով, թե իրենք պատրաստվում են դիմավորել վարչապետին։ Իհարկե, պատրաստվում ենք, հանրապետության վարչապետն է գալիս, մենք մեր մասով, կոմունալ ծառայությունը իր մասով, մաքրությունը և այլն այդքանը։ Դե մենք միշտ մաքրությունով զբաղվում ենք, բայց վաղը մի քիչ տարբերություն պետք է լինի էլի, ամեն դեպքում լիքը հյուրեր են գալու մայրաքաղաքից, գան ավելի մաքուր տեսնեն մեր համայնքը։ Նկատեն,
որ սահմանադրական փոփոխությունների ԱՅՈ-ի ակտիվ քարոզարշավ իշխանության ներկայացուցիչները ըստ էության սկսել են միայն մարտի 7-ից, իսկ մինչ այդ նախապատրաստական աշխատանքներ էին եւ падգամավորները վարչապետից զատ այս օրերին գնում են տնից տուն, անձամբ բուկլետ բաժանում եւ շփվում են բնակիչների հետ։ Իսկ ահա վարչապետը քարոզարշավ կանցկացին նաեւ հանրահավաքների միջոցով, նշենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօրվանից արձակուրդ է վերցնում։